մինչ ուղերձը ընթերցելը, ես ուզում եմ դիմել քեզ, Նիկոլ, 44 օր ես Ստեփանակերտում նստած, սպասում էի, որ դու խելքի կգաս, որ դու չես ծախի մեզ ու իմ հայրենիքը, որ դու դարձի կգաս, դու չեկար, դու ծախեցիր, մենք չունենք օրեր, մենք չունենք ժամանակ, մեր մոտ ժամերի խնդիր է, հեռացի, թող փրկենք իմ երկիրը, թող փրկենք մեր պետականությունը, Նիկոլ, հիշում ես, Շիրակ, իմ քայլականի Շիրակ, լուլու, եկել էիք Արարատ Միրզոյան, մտել էիք մեր ազգային ժողովը, մեր վրա մատ էիք թափ տալիս, հիշեք այդ օրերը, Շիրակ, ուր ես, եկել էիր իմ գործընկերոջ երեխու, որ մոխիր էր դարձել, ասում էիր պետությունը կիսում ա քո ցավը, ուր ես, արի կիսի, արի փրկի մեր շիրիմները գոնե, գոնե կարանանք մեր երեխեքի շիրիմներին մոտիկ գնանք, ուր եք, եկեք, եկեք գոնե, հիմա մի փոքր մարդկություն ունեցեք, այնտեղ Ստեփանակերտում, դիրքերում այս բային մարդիկ կան, ովքեր չեն լքելու, ոչ մի պայման չկա, որ իրանց կկարողանան այնտեղից որևէ մեկը, ով ուզում է լինի, չի կարողանալու հանել, այս 5000 զոհի վրա, դու հլա հազարավոր զոհերի արյունա քո վրա մնալու, Նիկոլ, քո ու քո արդիի ու քո Աննայի վրա, վերադարձի, արի, ոչ մեկ ես վնաս չի տալու, այ խզիկ,